Sadhu Sundar Singh-ի կյանքն ու վկայությունները Արաչաբան Որպես Հնդիկ, ինձ համար մեծ պատիվ է հայ ընթերցողին ներկայացնել খ্রিস্টանական աշխարհի մեծագույն սրբերից մեկի ազգությամբ Հնդիկ Sadhu Sundar Singh-ի կյանքը։ Գործունեությունն ու հոգևոր խորհրդածությունները Արդեն մի քանի տարի է ապրում եւ սովորում եմ Հայաստանում եւ որպես արևելցի вороս çapով արդեն ծանոթ եմ հայ ժողովրդի մտածելակերպին, հոգուն, երազանքներին ու ակնկալիքներին, հոգեոր վիճակին ու Քրիստոսի հանդեպ ունեցած վերաբերմունքին։ Արևելքի շատ ազգերի ներկայացուցիչների հետ եմ շփվել եւ հայ ազգն ինձ ավելի հոգի հարազատ Ու ավելի սիրելի է։ Հայերի մեջ ես շատ նվիրված ու հավատարիմ քրիստոնյաների եմ ճանաչում, ովքեր երազում են ճշմարտապես քրիստոնյա Հայաստան ու քրիստոնյա հայ ժողովուրդ տեսնել։ Ես Հայաստանում եմ գտել Քրիստոսին, որպես իմ անձնական Տեր ու Փրկչի։ Այդ է պատճառը, որ ես միանում եմ իմ հայ քրիստոնյա բարեկամներին։ Նրանց հետ միասին աղօթք են բարձրացնում հայ ազգի համար եւ կոչ եմ անում ընդերցել այս գիրքը աստվածաշնչի լույսի ներքո։ Աստվածային մեծ շնոր է, երբ մարդը ծնվում է քրիստոնեական երկրում եւ տිරոջը ապಷ್ಟելու ոչ մի արգելք չի ունենում։ Իսկ Սադուս ու Դարսինգը ծնվելով ոչ քրիստոնեական ավելին Սարսափելի կռապաշտ ու բազմաստված երկրում փնտրեց Աստուծուն։ Գտավ նրան Քրիստոսի մեջ եւ նրան հետեւեց իր ողջ կյանքի ընթացքում։ Նա ինչպես հայազգը հերոսի կյանք ապրեց եւ ինչեւ ვერջ հավատարիմ մնաց Քրիստոսին։ Այո, հայազգը շատ է պայքարել իր հավատի համար ու հաղթել։ Ոստի հիմա Տիրոջ գալուստից առաջ ժամանակն է, որ սthապվի եւ հավատարիմ մնա Քրիստոսին ու ավետարանին։ Այսօր քրիստոնեության սկզբունքների դեմ նյութապաշտության, հակամարտության այս դարում անհրաժեշտ է, որ հայ ազգը դարձի գա ապաշխարի եւ հավատարիմ մնա քրիստոնեական արժեքներին ու Աստվածային պատվիրաններին։ Հույս ունեմ, Եվ աղոթում եմ, որ այս գրքով Տերը հպվի ձեզ, ինչպես որ ինը հպվեց Սադուի մասին գիրքը անգլերենով ընתרցելիս։ Աղոթում եմ Գերիտասարդի ու ծերի աղքատի ու հարուստի նորադարձ ու հասուն քրիստոնյաների համար, որ այս գրքով նրանք ավելի մոտենան Աստծուն, նրան ծառայելու իրենց ճշմարիտ քրիստոնեական կյանքով նրան ներկայացնելու եւ փառավորելու համար Քրիստոսի սիրով վարուն գուպտա նա նշանավոր էր իր քրիստոսանամանությամբ ᱥունդար સિંહը ծնվել է 1889 թվականի սեպտեմբերի 3-ին Յուսի ցային Հնդկաստանի Բենջապ նահանգի Ռամբուր քաղաքում Սինգհերի հայտնի տոհմի շարավիղ Սերդար Շերսինգհի ընտանիքում Նրա հայրը հայտնի էր որպես քաղաքապետ խոշոր ագարակատեր հարուստ եւ նշանավոր անձնավորություն եւ հինգ որթիների հայր Սունդարը նրա կրծեր որթիներ Մայրըoverlineպաշտ, կրոնասեր կին էր եւ сунդարին դաստիարակում էր սինղերի բոլոր ավանդույթներով։ Սունդարը միշտ ջերմ սիրով ու խորին հարգանքով էր հիշում ծնողներին, հատկապես մորը, ով հոգեոր մեծ ներդրում էր ունեցել իր կյանքում։ Սունդարը, թեև մեծացել էր հարուստ ընտանիքի շքեղ ու հարմարավետ պայմաններում, Բայց ծնողներից սովորել էր ընթարկվել հինդու եւ սինգ կրոնների խիստ պայմաններին եւ ընդելացել դրանց պահանջներին։ Ծոմին, մարմինը զսպվածությամբ չարչարելուն եւ այլն։ Նա ծնողների հետ մանկուց հաճախում էր սինգերի տաճարները եւ անգիրերանում կրոնական բարդ ու խճճված կանոններն ու զրույցները։ Մայդե ամեն շափատ նրան տանում էր ժամանակի հայտնի սանդուներից մեկի ոդքերի մոտ նստելու եւ նրա զրույցներն ու կնդրելու։ ราชපුդուն գտնվող անգլիական քրիստոնեական առաքելությունում աշխատող մի կնոջ միջոցով Սունդարը 10 տարեկանում ընդունվեց മിഷիոներերի հիմնադրած դպրոցը։ Առաջի եվ առաջին անգամ փորձեց ցանոթանալ Աստվածաշնչին եւ զգաց, որ այնքան էլ չի հետաքրքում իրեն, բայց այնու ամենայնիվ չլքեց քրիստոնեական դպրոցը, որովհետեւ միայն այդ դպրոցում էին ծացի կրոնից, ոչ նաեւ այլ առարկաներ եւ գիտություններ սովորեցնում։ 14 տարեկանում նա կորցրեց մորը։ Եվ երկար ժամանակ խորը հուսահատություն ապրեց։ Նա իրեն ստիպելով էր դཔրոց հաճախում, որովհետև անընդհատ հիշում էր մոր խոսքը։ «Ո՞րտե շուտ դու սադհու ես դառնալու։ Ոստի փնտրիր ամենակարևորը՝ աստուն եւ հոգուդ խաղաղությունը»։